Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն և գեղեցկություն ծրագիրն է եթերում, այսօր մենք զրուցելու ենք ստամոքսային ցավերի մասին։ Իհարկե դրանք շատ տարբեր տիպի են լինում և հիմնականում ստամոքսի ցավեր ունեցողները հենց կերակուրը սնունդ ընդունելուց հետո են այդ ցավերը զգում, բայց պատճառներն են տարբեր և հիվանդության տեսակներն էլ։ Մինչ հետազոտվելը դուք էլ կարող եք հասկանալ, թե ինչ է կատարվում ձեր ստամոքսի ցավերի ինչի հետևանք են, եթե հիմա լսեք Արմինե Գրիգորյանին, Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրենին և ֆիզիոլոգին։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Ստամոքսի ցավերը տարատեսակ, իհարկե հիմնականում օրինակ գաստրիտները չեն զգացվում անմիջապես սնունդ ընդունելուց հետո, դրանք բավականին խորացած փուլում է մարդը տեղյակ լինում, այո, զգում։ Ինչ կասեք այս առումով, ինչպես տարբերակել, խնդիրը խորն է թե ոչ։ Ընդհանրապես ստամոքսի շրջանում ցավերը կարող են ոչ միշտ կապված լինել հենց ստամոքսի խնդիրների հետ, այդ է պատճառը, որ մարդիկ մի շփոթվում են, թվում է, թե դա հենց ստամոքսն է։ Ես ուզում եմ նկարագրել մի քանի տիպերը ցավերի, որոնք առավել շատ են տարածված ու որոնցով բողոքներով հենց դիմում են մեզ։ Նշեմ, որ առաջինը դա, եթե լինում է սուր ցավ անմիջապես, հա, առաջացող, դա ավելի շատ պանկրեացիտի, այսինքն ենթաստամոքսային գեղձի բորբոքման կամ խոլեցիստիտի 12-մատնյա աղու խոցի հետ կարող է լինել կապված։ Եվ երբ որ արդեն սնունդի օգտագործումից հետո է ցավ առաջանում ու կարող է գնալ, կարծես դանակ են մցրել, հա, այդպիսի զգացողություն, դա արդեն իսկ ստամոքսի, հենց խոցի պերֆորացիայից ակվելու հետ կարող է լինել կապված։ Գաստրիտի արդեն քրոնիկ փուլերում դուք ունենում եք ավելի գխտոց, այրուցներ, հա, իժոգա, ես ասում եմ, մեր բնակչությունը, այրոցի զգացողություն, նույնիսկ ռեֆլյուքս, երբ կերածը հետ է գալիս բերան, բայց սա նույնպես միայն հենց ստամոքսի խնդիր չի, այլ կարող է կապված լինել լեղու հետ, հոսքի հետ, որը լավ չի իջնում դեպի ներքև, այլ դիսկինեզիա է, և հետ է բրդում միանգամից դեպի ստամոքս ու այնտեղից էլ հետ գազավորման միջոցով, և կարող է մինչև ձայնալարերը գա այրոցի զգացողություն տալ։ Ինչպես նաև ցավը կարող է խփել դեպի ձախակողմյան, դեպի սիրտ, շատ ժամանակ նաև ստենոկարդիայի նոպաները, սրտի նոպաներն են ստամոքսի շրջանում ցավեր տալիս, կամ սուր թունավորումների հետևանքով եւս այստեղ կարող է ցավեր ունենալ։ Ինչպես նաև շատ-շատ տարածված են այսօր բորբոքային աղիքային ինֆեկցիաների, կոլիտների, այ եթե շատ քրոնիկ է մնում ցավը, շատ հաճախ հաստաղի բորբոքման դեպքում եւս, քանի որ նա անմիջապես անցնում է ստամոքսի վրայով, ցավը կարող է ճնշում գործադրել եւ այդ գազավորումը սեղմի հենց ստամոքսին, կամ ստամոքսը չափերով փոխվի, իջնի, նույնպես քրոնիկ ցավերի ձևով մնա։ Ընդհանրապես գիտեք, հետազոտությունների հիմքում միայն ստամոքսի էնդոսկոպիկ ստուգումը շատ քիչ է, որովհետև միայն լորձաթաղանթի իհարկե խոցային, էրոզիվ վիճակը, բորբոքային վիճակը պարզելը պետք է, բայց շատ հաճախ ստամոքսի բուժումը իրականացնելուց հետո ցավի ձևը կարող է մի քիչ փոխվել, բայց միևնույն է պահպանվել։ Ահա ինչ է անհրաժեշտ այդ դեպքում, միշտ խորհուրդ ենք տալիս մենք հետազոտել ընդհանուր օրգաններով, այ հետ նույնիսկ երբ որ կատարում եք համակարգչային տոմոգրաֆիա բոլոր օրգանների, նորից մնում է խնդիր, որտեղ ոչ բոլոր ֆունկցիոնալ կապերն է հետազոտվում, եւ մեր իրիդոսկրին տեստավորման շնորհիվ մենք կարողանում ենք տեսնել եւ ինֆեկցիոն, եւ գազավորման նեղման պրոցեսների կուտակումը հենց աղիներում, ճնշումը նրա, ինչպես նաեւ թուլացած տոցանու, մկանների իջեցումը կամ բորբոքային ֆոնը լիմֆատիկ հանգույցներում, սրանք ամեն ինչը կարող է եւ անգամ օսթեոխոնդրոզը այս ձևով ստուգելը, ինչ առումով, քանի որ ստամոքսը հենց ստուգելու համար այդ պրոցեդուրան իհարկե շատ շատերը հենց խուսափում են այդ պատճառով եւ տարիներով կրում են այդ անհարմարությունը, այդ ձեր նշած այրոցը, գխտոցը, գազավորումը, սակայն վախենում են գնալ այդ ստուգման եղանակին, քանի որ պետք է կուլտան այդ զոնտ կոչվածը։ Իսկ այս մեթոդը հնարավորություն է տալիս եւ հասկանալ ստամոքսի աշխատանքը եւ հարակից օրգանների պատճառով, որը ավելի կարեւոր է, ինձ թվում է, այս պայմաններում, որտեղ ստամոքսը ինքն իրենով մկանային պատ է եւ ստամոքսում նախ ձեր ուտելու ձևից է կախված, ինչպես կմարսեք,
կենսակերպից ուտելուց հետո, եթե սովորություն եք նստել կամ պարկել, բնականաբար նեխում է, ուրճում է, այդ սնունդը մեխանիկական կծկում չկա, դեռ միշտ խորհուրդ է տրվում ուտելուց հետո կամ քայլել, կամ շարժվել, կամ գոնե ձեռքերը բարձրացնել, որպեսզի այս մեր սֆինկտերները, կլապանները, աղիների եւ այլ աշխատեն, լեղին ճիշտ կծկվի եւ ոչ թե պարկենք ու սեղմենք դեպի վերև, որից հետո սկսի ռեֆլուքսներ։ Այ խոսենք նաեւ այն մասին, թե շատերը նշում են, որ ուտելուց հետո պետք է գոնեմ 10 րոպե պարկել հանգստանան, սա ինչու համար կարող է վարվել։ Իրականում շատերի մոտ ուտելուց հետո քնելու ցանկություն է առաջանում, ինչու, որովհետև կտրուկ արյան շրջանառություն է հոսք է խլում մեր մյուս օրգաններից ստամոքսը, որովհետև առանց այդ էլ գիտեք բոլորս ունենք թթվածնային քաղց, այ մեր սարքը հենց դա ցույց է տալիս։ Արյան շրջանառության անբավարարությունը, մազանոթների թույլ աշխատանքը հենց ստամոքսի պատերում բերում է այդ վերքերի, խոցերի ուշ լավացմանը, այսինքն ես միշտ ասում եմ, վերքը երբ է լավանում, երբ որ շփվում է օդի հետ, թթվածնի հետ։ Եթե ստամոքսում կա քրոնիկ խոցային վիճակ, որքան էլ այնտեղ մեղավոր են բակտերիաները, ինֆեկցիաները, նրանք նույնպես կարելի է ճնշել գրագետ սնուցմամբ, գրագետ թթվածին մատակարելով արյան հոսքով։ Եվ երբ որ այդ վերքային պատը, լորձաթաղանթը կարողանում է ճիշտ կծկում տալ, ճիշտ սնուցում տալ, վերքը ինքը իրեն լավանում է։ Նշեմ, որ օրինակ իմ գաստրիտային ֆոնը ես շատ հարակ բուժվել եմ հենց շնչառական վարժություններով։ Բավական է ես մի քանի օր նորմալ շնչառական վարժությունները կատարեմ, քանի որ նա կծկում է տալիս եւ լեղուն, եւ սֆինկտերներին, եւ ստամոքսին։ Դա ուտելուց հետո։ Ուտելուց առաջ կատարում եք մի քանի վարժություն։ Կրկին դիաֆրագմային առնչվող, այո։ Այո, ստոցանիական ներսումներ, պտույտներ, ահա, այսպիսի տեխնիկայով ուտելուց առաջ, ուտելուց հետո չեք կարող կատարվել ուտելուց հետո։ Ոչ, ուտելուց հետո 1 ժամ դուք չի կարելի, միայն կարելի հիմա ցույց կտա մի երկու շարժում, ահա այդ լեղու հոսքը ապահովել, ենթաստամոքսային գեղձի ферմենտները ակտիվացնել, մկանային տոնուսը բերել, արյան հոսքը լավացնել, եւ դրանից հետո դուք քնելու ցանկություն եք ուտելուց հետո չեք ունենա, որովհետեւ միանգամից ակտիվացնում ենք ողջ մկանային, անոթային, ուղեղային շրջանառությունը ու մարսողությունը շատ ավելի արագ ու հեշտ է ընթանում։ Ուտելուց մոտավորապես կես ժամ առաջ, եթե կատարեք որոշ վարժություններ, անպայման հեշտանում է մարսման պրոցեսը։ Նայնուտով այդ գազերը, նեխման պրոդուկտները կծկումներով շատ հեշտ է հեռացնել։ Իսկ ուտելուց հետո առնվազն դանդաղ շնչառություններ, դանդաղ, որով այնային, կարելի է կանգնել պատի տակ, ձեռքերը կողք, ինչպես հարմար է, գոնե 5-10 րոպե, թեթև պտույտներ կամ քայլել, գոնե թեթև, ու անել, ահա, այդպիսի նուրբ շնչառական տեխնիկաներ, ոչ այդպիսի կտրուկ շարժում, որտեղ հետ կբերեք սնունդը։ Խոսքը մի քանի րոպեի մասին է, իհարկե։ Այո, եթե հնարավորություն չունեք դուրս գալու, քայլելու, ահա մեր այդ 5-10 րոպե ճիշտ շնչառության վարժությունները կփոխարինեն գոնե կես ժամ, 1 ժամ քայլելուն օդին։ Բայց պարկելու կամ միջապես ուտելուց հետո ճիշտ է քայլելը։ Այն միջապես ուտելուց հետո երբեք պարկել չկարելի, նույնիսկ նստել։ Ավելի լավ է վերկանալ քայլելը, հա, այդպիսի թեթև շարժումներով, ձգող, այո, որպեսզի այդ կլապանների դիրքերը օրգանների իջեցումներից զերծ պահեք։ Նաև իհարկե այստեղ հարցը միայն չենք լուծում վարժություններով, իհարկե սա հիմքն է, պետք է մկանային տոնուսները բերել նորմայի։ Այստեղ մենք կիրառում ենք նաև, եթե արդեն կա քրոնիկ խնդիրներ, վիսերալ օստեոպաթիան, որը գտնում է լոճվածքը, փականի կպումային աղիքի գազավորման տեղերը եւ սկսում է ճիշտ հոսք տալ բոլոր ներքին օրգաններին եւ հատկապես մեր զարկերակներին ու անոթներին, որոնք իջնում են ներքև։ Այդ դրանց կանգային վիճակները եւս վատացնում են մարսողական պրոցեսը։ Ահա այդ անոթների ճիշտ աշխատանքը լիմֆատիկ հանգույցների, ինֆեկցիոն հարուցիչների մաքրման պրոցեսին շատ է օգնում հենց օստեոպաթը, որը գտնում է ձեր թուլացած կպումներով աղիքները, հատկապես եթե տարել եք վիրահատություններ, հետ վիրահատական կպումներ են շատ հաճախ լինում, որոնք տարիներ անգամ հետո կարող են իրենց ցույց տալ։ Նաև իհարկե կիրառում ենք արդեն ավելի բնական մեթոդներ, եթե հայտնաբերվում են օրինակ Helicobacter pylori-ի բարձր տոկոս, դա այն բակտերիան է, որը խոցը առաջացնում ստամոքսում կամ գաստրիտ լավագույն դեպքում, որը միշտ պետք է լինի օգնի մեզ մարսելուն, բայց երբ որ ագրեսիվանում է օրինակ որևէ այլ մակաբույծ, դա կարող է լինել ճիճվային հարուցիչ, բակտերիաներ, վիրուսներ, ապա անմիջապես ծրվում է նաև նրա ագրեսիվ ֆոնը մեր ստամոքսում։
Այս դեպքում իհարկե երիտասարդին նույնպես հոյակապ ցույց է տալիս այդ ծաղկե փունջը, որոնք ախտահարում են ձեր աղեստամոքսային տրակտը։ Եվ փոխկապակցված խնդիրներ։ Եվ իհարկե դիսբակտերիոզային վիճակը, քրոնիկ փորկապության կամ լուծի կամ չձևավորված կղանքի կամ այդ նեղման գազավորման վիճակը մետաբոլիզմը։ Այո, միշտ կարող է գալ հենց սկսել ստամոքսի վատ մարսելուց եւ հետագայում այդ մնացորդային ցավերը։ Մինչև ստոցանի, մինչև ողնաշար, դուք կարող եք ցավեր զգալ ստամոքսի ոչ ճիշտ աշխատելուց։ Իրիդոսկրին սարքավորումը իսկապես շատ լայն սպեկտր է ընդգրկում ախտորոշման եւ նաեւ ախտորոշվելով ստամոքսի համար կարծում եմ հարակից օրգանների մասին նույնպես կարելի է պատկեր ունենալ, ինչու ոչ նաեւ ճիճվակրությունը։ Իհարկե շատ կարևոր է դա այսօր մեր պրակտիկայում հելիկոբակտերը գրեթե միշտ տոքսոկարոջ ճիճվի հետ է զուգակցվում, դա փոքր ասկարի դոզ է, շան ասկարիդն է, որը փոշուց հողից այսօր նույնիսկ մանկական տարիքում երեխաների մոտ է շատ, այդ է պատճառը, որ այսքան շատ են փոքր տարիքում նույնիսկ գաստրիտները, վատ մարսողությունը, մեծերի մոտ առավել եւս ստրեսային ցանկացած վիճակ անմիջապես ազդում է ստամոքսի կծկումների վրա, նյարդային ֆոնը, ну իհարկե ծխելը, խմելը, ալկոհոլը ամեն ինչ ազդում է ստամոքսի վրա։ Եթե շատ սուր ցավեր չեն, այլ քրոնիկ արդեն եւ բուժումներ եք անցկացրել եւ նա դեռ պահպանվում է, ահա այս դեպքում մեր կենտրոնը հոյակապ վերականգնողական թերապիա իրականացնում մինչեւ վերջ լորձաթաղանթը վերականգնելով։ Ինչ թերապիա է այն կոչվում, արդյոք միայն վարժությունների տեսքով է։ Դե կոմպլեքս է լինում, նշեցի, վարժություններ ունենք, օրինակ ապարատներ այդ նյարդային ստրեսային սպազմը հանող, որպեսզի այդ ցավային սիմպտոմները շուտ դուրս գան, մասնագետն է աշխատում։ Այսինքն սա բուժման կուրսը անցնելուց հետո է իրավ։ Սա արդեն, եթե խմել եք օրինակ որևէ պրեպարատներ, անտացիդներ, հա, տարիներով օմեգազով եւ հակվածը կանընդհատ խմելու։ Հա, եւ դա զգում եք, որ չեք կարողանում միևնույն սնվել, մի փոքր թթու, կծու, քաղցր մի անգամից այրոցները առաջացնում։ Ահա այս դեպքում շատ կարևոր է հատկապես վերականգնել միկրոֆլորան, վերականգնել կծկումները եւ լեղու հոսքը։ Շատ լավ, շնորհակալություն Արմինե, իսկապես կարևոր է վերացնել ստամոքսային անհարմարությունը, քանի որ շատ հաճելի պահերին, շատ խնջույքի թեժ պահին կարող են իրենց զգացնել տալ եւ ինչու ոչ նաեւ ախտահարել հարկից օրգանները։ Այո, մարդիկ տարիներով զուրկ մնան, անընդհատ դիետիկ սնվեն, բայց միևնույն է պրոբլեմը չանցնի, դրա համար պետք է զուգահեռ եւ մկանային տոնուսը եւ ներքին միջավայրը եւ մակաբույծները եւ թթվածնային քաղցը լրիվ զուգահեռ վերականգնել։ Շնորհակալություն, շնորհակալություն այ բոլոր մեր հեռուստադիտողներին ուշադրության համար, ինչպես տեսնում եք, բարդ այս խնդրի լուծումը բավականին պարզ եւ հեշտ է։ Պետք է պարզապես դիմել Այրոֆլեքս վերականգնողական կենտրոն, ստամոքսի տարատեսակ խանգարումների, մշտական զգացողության, վկնացության, չգիտեմ, այրոցի զգացումի, այս ամենի համար ունեն հրաշալի դիագնոստիկ սարք, որը ձեզ զերծ է պահում այդ տահաճ զոնտ կուլ տալ, այսպես է, այո, ժողովուրդը բնորոշում ստամոքսի համար կարևորած ստուգումը եւ որից շատերը խուսափում են, եւ այս սարքը, որը Այրոֆլեքսը ձեռք է բերել, իհարկե հնարավորություն է տալիս կատարել դիագնոստիկա եւ ամբողջական պատկերը ստանալ, ինչումն է պատճառը։ Իհարկե հետո ձեզ կուղորդեն վարժությունների միջոցով այդ խնդրից ձեր բազատվելուն, այդ ուղիներին, որոնք պարզ են, հասարակ են եւ ամենակարևորը դեղորայքա կախյալ չեն։ Այսքան այսօրվա համար, ուշադիր եղեք ձեր առողջության յուրաքանչյուր փոփոխության, իսկ մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Այրոֆլեքս վերականգնողական կենտրոնը։